Երկրորդն գործընկերոջ հարցադրում է մարդու իրավունքների պաշտպանի հայտարարության վերաբերյալ։ Որոշակիորեն իհարկե պատասխանեցիք հարցին, բայց ուզում եմ շատ ավելի այսպես ուղիղ հարցնել։ Դուք վստահ եմ նկատեցիք, որ մարդու իրավունքների պաշտպանի հայտարարությունը ոչ թե քննադատություն էր ուղղված պաշտպանության նախարարությանը կամ զինված ուժերին, այլ ուղղված էր հակառակորդի թշնամու վարքագծի գնահատականին։ Այնտեղ օգտագործում էր ձևակերպում ապօրինի ներխուժում Հայաստանի Հանրապետության տարածք, ապօրինի գործողությունների կատարում։ Այսինքն սրանք ձևակերպումներ են, որոնք Հայաստանի ազգային և պետական շահերից են բխում նաև դրանց բարձրաձայնման մասով, որտեղ փաստ է, որ մինչ օրս այդ խումբ միջազգային հանցագործություն կատարող զինծառայողները թշնամու երկրից դուրս չեն շպրտվել մեր տարածքից։ Սա փաստ է։ Հիմա այդ պայմաններում ՊՆ-ի քննադատությունը դուք տեսաք, որ հայտնվել էր օրինակ Հաքին Ազերի եւ այլ նման կայքերում, որ բայց տեսեք մարդու իրավունքների պաշտպանին քննադատում է պաշտպանության նախարարությունը։ Արդյոք չեք կարծում, որ դա իսկապես մեղմ ասած սխալեր նման մոտեցում է։ Շնորհակալություն։ Արդեն իսկ ինչ որ չափով պատասխանեմ, միայն մի բան կարող եմ ասել, որ մարդու իրավունքների պաշտպանը, եթե ինքը լսում է, ինքը կփաստի, որ առողջ համագործակցություն մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի եւ անձամբ պարոն Թաթյանի հետ եղել է շատ դեպքերում, այդ թվում ես էլ եղել են դեպքեր, երբ որ մենք միասին աշխատել ենք հեռախոսազանգերի միջոցով եւ այլն, իսկ նման արձագանք տալու համար կարծում եմ հիմքեր կան, բնականաբար ես տվյալ հատվածի բանակային կորպուսի հրամանատարը չեմ, որ ավելի մանրամասների տիրապետեմ, բայց պաշտպանության նախարարության կողմից արված հայտարարությունը եւ տարածված հայտարարությունը հիմնված է տեղում ծառայող զինծառայողների տրամադրած տեղեկատվության հիման վրա։ Այդ առնչությամբ ես շարունակեմ պնդել, որ պաշտպանության նախարարությունը քննադատության, եթե դու կանոնը դնում եք քննադատություն, դրան զուգահեռ խնդրում են, որ զերծ մնանք չճշտված տեղեկություններ հրապարակելուց, եւ որպեսի որևէ մեկը չդառնա Հաքինազի կամ ադրբեջանական այլ այսպես կայքերի հերոս կամ լայն քննարկման առարկա, ցանկալի կլինի, որ բոլորս չճշտված տեղեկություններ հրապարակելուց զերծ մնանք։ Այդ թվում կներեք, պարոն Վարդևարյան, երբեմն ազգային շահը թելադրում է, որ նույնիսկ ճշտված տեղեկություններ հրապարակելուց զերծ մնանք, որը որ օգուտ չի բերի, բայց վնաս հնարավոր է բերի։ Շնորհակալ եմ։ Աննա Գրիգորյան։ Հա, ներողություն, արձագանք։ Շնորհակալություն, ես ինչն էի ուզում շեշտել, ու իմ մոտ տպավորություն կար, որ միգուցե ձեր պատասխանը հենց այդպիսին կլիներ, որ բոլոր դեպքերում ճիշտ չէր նման հարցը դարձնել հանրային քննարկման առարկա։ Այդ տեսեք դուք ասում եք, որ նաև կապի մեջ եք եղել պարոն Թաթյանի հետ, այսինքն այդ հնարավորությունն էլ կա, ավելի ճիշտ չէր լինի, որ մարդու իրավունքների պաշտպանի հայտարարությունից հետո դուք կամ ձեր նախարարությունից այլ մարդ կապ հաստատեր մարդու իրավունքների պաշտպանի հետ, երկուստ եք քննարկում ունենեք, դրանով ավարտվեր, որտեղ Հաքինազերում հայտնվեց պաշտպանության նախարարության հայտարարությունը։ Այ մարդու իրանքների պաշտպանի հայտարարությունը չի հայտնում, որտեղ դա իրենց համար շատ ցավոտ է, որտեղ այնտեղ այնպիսի գնահատականներ են տրվում, որոնք օրինակ նույնիսկ ՄԱԿ-ի արդարադատության դատարանում իրենց դեմ է օգտագործվում։ Այսինքն մենք նաև եկեք փաստը ֆիքսենք, որ այս ժամանակահատվածում են փաստահավաք աշխատանքը, որ մարդու իրավունքների պաշտպանը կատարել է, կարար կատարեր նաև նույն օրինակ պաշտպանության նախարարությունը, բայց չի արել, առնվազն տեղեկությունը այդպիսինն է։ Ու դուք կարայիք հիմա օրինակ նաև ասել, որ ճիշտ չէր այդպիսի մի արձագանքը, որը Հաքինազերում հայտնվեր։ Հիմա ի դեպ օրինակ մեր բանավեճը, եթե օրինակ ձեր դիրքորոշումներն էլ մի քիչ այլ կերպ լինեն, չի հայտնվի այդպիսի կայքերում, բայց այն հայտարարությունը, որը դուք քննադատում եք մարդու իրավունքների պաշտպանին, հայտնվել է։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Ըստ ինձ ամենաշնորհակալ գործը խրատ տալն է, այդ թվում մեր մի շարք հայ մեծ բանաստեղծներ, օրինակ որքանով իշխում եմ, պարոն Սևակը ծուխ ծխանի շարքում իր որդուն կոչ էր անում, որ խրատներ մի տվեք։ Կխնդրեմ, թողնենք, որ գերատեսչությունը իր գործառույթների իրականացման շրջանակներում աշխատի։
Եվ որը կհայտնվի, որը չի հայտնվի, բնականաբար որի մեջ կտեսնեն ինտրիգ, դա կհայտնվի։ Ցանկալի կլինի, ինչը վերաբերում է զորքերին եւ նմանատիպ այլ խնդիրներին, այդ ինտրիգը չմցնենք։ Ես նկատի չունեմ, դուք կամ որևէ մեկը կամ արդյունքների պաշտպանը կամ մենք, բոլորս։ Շնորհակալություն։